Իսկ ինչ վերաբերում է կոռուպցիային, կոռուպցիան հստակ է, չէ՞, օրինակ հիմա դու չես կարող ասես ես Անիֆը այսպես փոշիացումներ այդքան տեղի ունեցավ, որովհետև, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանը բանի ժամանակ, չգիտեմ, 20 տարի առաջ Մեղրին բանակցել է, որ բանի հետ փոխի Լաչինի միջանցքի հետ, դա արդեն մի քիչ անիմաստ է հնչում, պլյուս ոնց որ այն հիմնասյունը Նիկոլ Փաշինյանը ինքը եկել է կոռուպցիայի դեմ պայքարի լոզունգներով, հիմնական առաջին մեսիջը դա է եղել, որ ներկա իշխանությունները կոռումպացված են ու մենք գալիս ենք կոռումպացած ռեժիմին հեռացնելու, չէ՞, դա ա եղել մեսիջը։ Պատասխանը դրա ժողովրդի մենակ բարկություն ու ջղայնություն է, որովհետև դա ընդամենը ժողովրդին հիշեցնում է, որ իրան խաբեցին, որ իրան հերթական անգամ փողոց հանեցին, օգտագործեցին սեփական շահի համար ու եկան ոնց որ այսպես ասենք, կոպիտ ասած հրեշին սպանեցին, եկան իրանք դարձան այդ հրեշը ու ավելի վատ հրեշ դարձան։ Եթե իրանք եկել են բանի համար, կոռուպցիայի հետ պայքարի լոզունգներով կոռուպցիայի դեմ, եկան ու ոնց որ դարձավ արդեն իրանք էլ թաթախվեցին էլի այդ պատմությունների մեջ, դեռ շատ տեղերում տենց ավելի սարսափելի։